Գեղանկարչուհի Գյուլնարա Սարիբեկյանի համար Գյումրիում ցուցահանդես կազմակերպելը պատասխանատու քայլ է։ Ծնունդով արտիստի ստեղծագործողի առաջին ցուցահանդեսը 30 տարի առաջ քաղաքի նույն վայրում գեղագիտության ազգային կենտրոնում էր կայացել։ Ես ուզում եմ ասել, որ ես վերադարձա։ Ես հիմա այստեղ եմ, այս նույն հարթակին 30 տարի հետո։ Այսօր մեր մոտ իսկապես տոն է, շատ գեղեցիկ, ծաղիկների տոն է, սովորաբար ցուցահանդեսների ժամանակ մենք նաև ծաղիկներ ենք տնում սեղանների, լուսամուտակոկերին, բայց այսօր ծաղիկները այնքան շատ են, որ ծաղիկների կարիք այլևս չզգացինք։ Այդ ծաղիկները մեզ նվիրել է Գյուլնարան Սարիբեկյան, որի աշխատանքները այսօր գեղեցկացրել են մեր կենտրոնը, նորից աշխուժացրել են։ Բարդ է յուղաներկի հետ աշխատելը, բայց այդ նյութով գծված ճանապարհները չէին ձգվի անգամ մեր երկրից դուրս, եթե այս արվեստն այդքան հոգեհարազատ չլիներ նկարչուհուն։ Մի շարք երկրներում, Ամերիկայում, արաբական երկրների ցալեպում ցուցանդեսներ եմ ունեցել։ Նկարները հիմնականում ծաղիկներ են, որը հոգուց են գալիս, մեր ամբերդի ծաղիկներն են, պատահական ոչինչ չկա։ Հայկական բնաշխարհի գեղեցկություն ուզում եմ անպայման արտահայտեմ իմ նկարների մեջ, ունեմ նաև պատմական թեմաներով աշխատանքներ։ Գյումրին իր հյուրին կամ սիրում է, կամ չի սիրում, նշում է նկարչուհին, իսկ կայացած ցուցահանդեսը և հյուրերի արձագանքը փաստում են, որ այս վերադարձը սպասված էր, և Գյումրին իհարկե սիրել է նկարչուհու բնապատկերներն ու պատմական կտավները։ Նրա ստեղծագործության մեջ ամենաշատը սիրում եմ կենսասիրությունը, ամենաշատը, այս ծաղիկները բոլորը նրա հոգու գույներն են առել, բոլոր վրսնահարվածները արևազոծված են նրա հոգու գույներով, բոլոր վրսնահարվածները նրա կենսասիրության արդյունքն են։ Картина Гульнары придаёт настроение. Գյուլնարայի նկարները փոխում եւ բարձրացնում են տրամադրությունը։ Դու զգում ես արևը, լույսը, ծաղիկները, այս ամենը կա նրա նկարներում։ Օրինակ իմ սենյակի պատին կախված են նրա հատկապես ծաղիկների նկարներից։ Ստեղծագործությունների մեջ գերակշռում է արևը, ինչը արտացոլում է Գյուլնարա Սարիբեկյանի մտքում ապրող լավատեսությունն ու սերը դեպի իր հայրենի բնաշխարը, որոնք էլ գույների ու տաղանդի շնորհիվ դրսևորվում են որպես կտավներ ու դառնում հանրության ու ժամանակների լավագույն ընկերը։ Նշենք նաև, որ Գյուլնարա Սարիբեկյանի նկարների ցուցահանդեսը կշարունակվի մեկ շաբաթ։ Աստղիկ Խաչատրյան, Խանո Վանիսյան, Նաիրա Մկրտչյան, այսօր։ В 2022 году, 5 июня, все учителя и ученики праздновали день 90-летия нашей школы. Գյումրու և Տվեր քաղաքների միջև կնքված քույր քաղաքների հերճակագրի շրջանակներում համագործակցությունների ցանկում անմասն չի մնում նաև կրթական ոլորտը։ Գյումրու TV-ն-ի հիմնական դպրոցը համագործակցություն է ունենալու Տվերի 49 դպրոցի հետ։ Будут вливаться в наш проект общения другие ребята и младшего возраста, и старшего школьного возраста. Քիվինը հիմնական դպրոցի տնօրեն Ջուլիետա Մովսիսյանի խոսքով, սա լավ հնարավորություն է միմյանց ներկայացնելու երկու քաղաքների մշակույթն ու համագործակցություն ունենալու կրթական ոլորտում։ Համագործակցությունը իրենից ենթադրում է ավելի շատ ճանաչողական հանդիպումներ, մենք ներկայացնելու ենք մեր քաղաքը, ինչու՞ չէ նաև մեր երկրի պատմությունը, մշակույթը և դպրոցը իր ավանդույթներով և հաջողության գրավականով է կիսվելու, փոխադարձ ակնկալում ենք նաև իրենցից նույնը։ Կարծում եմ ծրագիրը շարունակական կլինի, քանի որ արդեն իսկ արդյունք ենք գրանցում, որը հենց մեր սովորողների հետաքրքրվածությունն է։ Родина многих знаменитых людей, легендарного актера Фарузика Макарчанова. Он сыграл очень много ролей, сыграл в фильмах «Кавказская разведчица». Գյումրու ռուսական տան ղեկավարի խոսքով սպասվող համագործակցությունները միայն 9-րդ դպրոցի հետ չեն։ Սա ծրագիր է, որի գրանցած դրական արդյունքների մասին դեռ շատ են խոսելու։ Այդ мероприятие вообще этот проект запущен среди 5 школ из города Гюмри и 5 школ из
Այս միջոցառումը մեկնարկել է Գյումրու և Տվերի 5 դպրոցների միջև։ Դպրոցները ունենում են նաև օնլայն հանդիպում, շփում, իրազեկում միմյանց հեպական մշակույթի ու կրթության մասին։ Սա լավ հնարավորություն է միմյանց ավելի լավ ճանաչելու։ Կլինեն նաև օնլայն էքսկուրսիաներ։ Կրթությունն ու մշակույթը այն լավագույն տարբերակներից են, որոնք ամուր հիմք կդառնան երկու քաղաքների համագործակցության համար, վստահեցնում են պատասխանատուները։ Հրաչ Սահակյան, Հայկ Գաբրիելյան, այսօր։Ինչպես տեղեկացնում է Պաշտպանության նախարարությունը, գիշերվա ընթացքում հակառակորդի կողմից հրադադարի էական խախտումներ չեն արձանագրվել։ Ժամը 8-ի դրությամբ իրադրությունն առաջնագծում շարունակել է մնալ հարաբերականորեն կայուն։ Ապրիլի 11-ին ադրբեջանական սադրանքի հետևանքով հայկական կողմը դիրքային որևէ կորուստ չունի։ Սադրանքի հետևանքով վիրավորում ստացած զինծառայողների առողջական վիճակի փոփոխություն այս պահի դրությամբ չկա։ 6 զինծառայողներից 3-ի վիճակը գնահատվում է բավարար, մյուս 3 Քինը համապատասխանաբար միջին ծանրության, ծանր և ծայրահեղ ծանր։ Իրադրության ցանկացած փոփոխության դեպքում Պաշտպանության նախարարությունը խոստանում է հանդես գալ հաղորդագրությամբ։ Հիշեցնենք, որ ադրբեջանական սադրանքի հետևանքով հայկական կողմն ունի 4 զոհ։ Հայաստանի ինքնիշխան տարածքը անձնվիրաբար պաշտպանելիս զոհված զինծառայողներն են. Արթուր Ավետիսի Սահակյան, ծնված 1999 թվականին, Մկրտիչ Արմենի Հարությունյան, ծնված 1989 թվականին, Հենրիկ Վաչագանի Քոչարյան, ծնված 1997 թվականին, Նարեկ Գագիկի Սարգսյան, ծնված 1994 թվականին։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և զորակցություն հայտնում Հայաստանի ինքնիշխան տարածքի պաշտպանության համար զոհված զինծառայողների, ընտանիքների անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Նշենք, որ ադրբեջանական կողմն ունի մեծաթիվ զոհեր և վիրավորներ։ Լեռնային Ղարաբաղի հարցում ունենք երկու մաս՝ մինչև Մադրիդյան սկզբունքները և Մադրիդյան սկզբունքներից հետո։ Այսօր ապրիլի 12-ին ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը և հավելեց, որ այդ հարցում կոնցեպտուալ փոփոխություն է տեղի ունեցել։ Եթե Մադրիդյան սկզբունքներից առաջ հայկական կողմերի դիրքորոշումն է, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում երբեք չի եղել և հիմա էլ չի, հետևաբար ապագա կարգավիճակի հարցում պայմանավորվելու կարիք կարող է և չլինել, որովհետև Լեռնային Ղարաբաղ արդեն ինքնորոշվել է։ Մադրիդյան սկզբունքներով արձանագրում է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում պետք է պայմանավորվածություն ձեռք բերվի Ադրբեջանի հետ։ Հետևաբար Լեռնային Ղարաբաղը այս ամբյոնից մի քանի անգամ այլ վերսիաներով ասել է, այսպիսով հայկական կողմի որոշմամբ ընդ որում այդ սկզբունքների նախագծի հեղինակը
ըստ որոշ եւ հավաստի տեղեկությունների հենց հայկական կողմն է եղել։ Այդ ամբողջ կոնցեպտը քանդվել է եւ դրվել է հետեւյալը, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը պետք է համաձայնեցվի մեխանիզմները ապագա կարգավիճակի, ինչը ասել են, որ դրանով անցյալ կարգավիճակի վրա խաչ է քաշվի Ադրբեջանի հետ։ Այստեղ հարցը ծագում, եթե Լեռնային Ղարաբաղը մենք դուք իրենք չեն համարում Ադրբեջանի մաս, ինչի պիտի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը համաձայնեցվի Ադրբեջանի հետ։ Եվ այստեղ է, որ ինքնորոշումը նշանակում է ինքնորոշվել, նշանակում է լինել մի որևէ տեղ եւ ինքնորոշման իրավունքի իրականացման այդ տեղից տեղափոխվել այլ տեղ։ Մադրիդյան սկզբունքներից առաջ այդ տեղը խորհրդային միությունն էր։ Մադրիդյան սկզբունքից հետո այդ տեղը Ադրբեջանն է։ Հենց Մադրիդյան սկզբունքների շրջանակներում։ Եվ հետևաբար այս տրամաբանությունը, որ իրենք դրել են, գրագետ, այսինքն նույնիսկ, այսինքն թարգմանության դեպքում նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը է կամ պետք է լինի Ադրբեջանի մաս, որ ինքնորոշվի, հակառակ դեպքում ումից է ինքնորոշվում։ Սա է այդ քաղաքականության իրական բովանդակությունը և սա մեր մեծագույն բաց թողումն է, որ մենք հենց 2018-ից հենց այս ամեն ինչով հանդես չենք եկել և մենք մեր ժողովրդին չենք բացատրել։ 44-օրյա պատերազմի առաջնային թիրախն ամենևին էլ Լեռնային Ղարաբաղը չի եղել։ Այս մասին ասել է վարչապետը ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ պատասխանելով Անդրանիկ Քոչարյանի հարցին։ Եթե շղթան հարցերի շարունակենք, կարող է նաև հետևությունը այն լինել, որ 44-օրյա պատերազմի թիրախը ամենևին էլ կամ ոչ միայն կամ գուցե առաջնային թիրախը ամենևին էլ Լեռնային Ղարաբաղը չի։ 44-օրյա պատերազմի առաջնային թիրախը Հայաստանի Հանրապետությունն է, նրա անկախությունը, ինքնիշխանությունը։ Եվ այո, երեկվա դեպքերի առումով դուք շատ ճիշտ եք նկատում, որովհետև ասենք մեկ էլ նայում ես, հարցակում է տեղի ունեցել, զինված ուժերի վրա, և մեկ էլ մարդիկ ասում են, իշխանությունը րոպե առաջ պետք է հրաժարական տա։ Գոնե ասեն, ենթադրենք լավ, այս դեպքերը հլա անցնի, չէ, ասում են հիմա հրաժարական տվեք, որ եթե հանկարծ պարզվի այնուամենայնիվ վիճակն ինչ-որ կառավարում կա, որ կար այդ գրոհող հակառակորդին ինչ-որ ձևով պարզվի, էդ էլ չլինի։ Դա 5-րդ Շարասյան գործելակերպը, դա 5-րդ Շարասյան գործելակերպը, այո, և պետք է մեր հատուկ ծառայությունները այս ամեն ինչին ուշադրություն դարձնեն։ Բայց դուք գիտեք, բանի դեպքում չի, որ գործակալներին բացահայտելիս հենց մի անգամից հայտարարում են, հրապարակում են, որովհետև թե հազար մի զուգահեռ պրոցեսներ կան, բայց որ նրանք պետք է լինեն օպերատիվ հսկողության ներքո, և պետությունը պետք է գտնի մեխանիզմներ նրանցից պաշտպանվելու, դա ակնհայտ է, և դա պետական անվտանգության խնդիր է, և այդ խնդիրը պետք է մտածենք ոնց լուծենք առանց մեր ժողովրդավարությանը վնասելու։ Ռուսաստանի Դաշնային Անվտանգության Ծառայության սահմանապահուժերը և զինված ուժերի ներկայացուցիչները միջոցներ են ձեռնարկել Սյունիքի մարզի Տեղ գյուղի մոտակայքում իրավիճակն ապա էսկալացնելու ուղղությամբ։ Այս մասին այսօր տեղի ունեցած ճեպազրույցում հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ապրիլի 11-ին Տեղ գյուղի շրջակայքում շփման գծում տեղի է ունեցել զինված միջադեպ, կան զոհեր և վիրավորներ, ասել է Զախարովան։ Նրա խոսքով այնտեղ գտնվում Ռուսաստանի սահմանապահ և զինված ուժերն անհապաղ շփման մեջ են մտել Հայաստանի և Ադրբեջանի պատասխանատու անձանց հետ և միջոցներ ձեռնարկել իրավիճակն ապա էսկալացնելու ուղղությամբ։ Կատարվածը ևս մեկ անգամ վերահաստատում է Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների եռակողմ պայմանավորվածությունների համալիրին անշեղորեն հետևելու անհրաժեշտությունը, ասել է Զախարովան։
Հայաստանի արտաքին գործերի նախարարությունում կայացել են խորհրդակցություններ Հայաստանի և Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունների միջև Ասիա Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանում փոխգործակցության, Իրանի հետ կողմերի համագործակցության, ինչպես նաև Ասիա Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանում բազմակողմ հարթակներում համագործակցության թեմաներով։ Հայկական կողմը ներկայացնում էին Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալներ Մնացական Սաֆարյանը և Վահան Կոստանյանը, իսկ Ռուսաստանի Դաշնության պատվիրակությունը գլխավորում էր Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի տեղակալ Անդրեյ Ռուդենկոն։ Քննարկվել է հիշյալ տարածաշրջաններում գործունեության, ինչպես նաև համապատասխան տարածաշրջանային կառույցներում համագործակցության նարնջվող հարցերի լայն շրջանակ։ Կողմերն ընդգծել են միջազգային հարաբերությունների առանցքային թեմաների շուրջ դիրքորոշումների քննարկման կարևորությունը, միաժամանակ արձանագրելով երկկողմ պատրաստակամություն շարունակելու փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ մտքերի օգտակար փոխանակումը։ Բանակցություններին հաջորդած Հայաստանի արտգործնախարար Արարատ Զոյանի և Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Անդրեյ Ռուդենկոյի հանդիպման ժամանակ նշվել է արտաքին քաղաքական գերատեսչությունների միջև խորհրդակցությունների անցկացման կարևորությունը, քննարկվել են երկկողմ օրակարգի մի շարք հարցեր, ինչպես նաև հարավային Կովկասում տարածաշրջանային անվտանգության մարտահրավերները։ Այս համատեքստում ընդգծվել է տարածաշրջանային կայունությամբ շահագրգիռ դաշնակիցների և գործընկերների կողմից պատշաճ արձագանքի և գործուն քայլերի հրատապությունը։ Ազգային ժողովը 1 րոպե լրությամբ հարգեց ապրիլի 11-ին ադրբեջանական կողմի սադրանքի հետևանքով զոհված հայ զինծառայողների հիշատակը։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը հայտարարեց, որ Հայաստանի զինված ուժերը ձեռնարկել են անհրաժեշտ միջոցառումներ Հայաստանի ինքնիշխան տարածքը պաշտպանելու ուղղությամբ։ Այնուհետև նախորդին ազգային ժողովում կայացած փակ գաղտնի քվեարկությունից հետո մարդու իրավունքների պաշտպանի ընտրության քվեարկության արդյունքները հայտնել է հաշվիչ հանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել էր 69 պատգամավոր, որոնք բոլորն էլ կողմ էին քվեարկել։ Այսպիսով ազգային ժողովը Անահիտ Մանասյանին ընտրեց մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում։ Վերջինս երթվեց ազգային ժողովի ամբիոնից։ Ստանձնելով մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնը, երթվում եմ։ Հավատարիմ լինելով Հայաստանի Հանրապետության սահմանադրությանն ու օրենքներին, արդարության սկզբունքներին, պաշտպանել մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները։ Երթվում եմ, որ լիազորություններս կկատարեմ անաչառ, առավելագույն բարեխղճությամբ և ճանասիրությամբ։ Շնորհակալ եմ։ Արդեն ավելի քան 30 տարի 88-ի շարժումից սկսած Խնձրիստանի բնակիչ Գրիշա Գրիգորյանի օրը սկսվում եւ ավարտվում է Հարազատ գյուղում։ Միջին Ասիայից Արցախ եկավ այն ժամանակ, երբ Մայր Հայաստանի հետ վերամիավորվելու երազանքը բոլոր արցախցիներին Լենինի անվան հրապարակն էր տանում, երբ բոլորը Արցախում միացում էին վանկարկում։ Միացումը կանչել են այն ժամանակ, այն քլաստերի Ազիա քաղաք Նիբեդակ։ Անդրան խոհեք սիրեմ կարա եկավ ստեղ։ Գյուղումը սկսալում զբավել է սկզբիչ պեկարնիմ սարկալ, որպես հաստուխ, գյուղումը աշխատալ որպես հաստուխ։ 88-ի շարժումից հետո մասնակցել է Արցախյան ազատագրական պայքարին, հետո մնացել գյուղում, կատարել տարբեր աշխատանքներ, մեծացրել 3 դուստրերին, բանջարանոց մշակել, այսօր էլ շարունակում է աշխատել նույն չպակասող եռանդով։ Զբաղում իմ ուժի չապ մեր ոստանապությունն է, ուրի կարտոշկա ենք անում, սխտորա, կնանչիա, լոբիա, այդա մեր զբաղում կուտայա, անասունը եղել է, 90 թվականին երկու կովալել, վղճարալել, վեր հիմնդացալում բոլորը կտրցրալում։ Գյուղում այժմ ոչ բոլորն են հողագործությամբ զբաղվում, բանջարանոց մշակում։ Ցավով է նշում, որ շատերը նաև անասնապահությունից են խուսափում։ Երիտասարդները աշխատանք փնտրում են հիմնականում գյուղից դուրս։ Գյուղ են վերադառնում երեկոյան։ Հիշում է, նախկինում այդպես չէր։ Իմ ժամանակ, որ գյուղումը պահելիս ենք եղավ, մեր թաղամասում 120 հեյվան ալ է, մենակ մեր թաղամասումը հերթական ձևով քնելիս ենք լա պահելիս, լի դրա համար խաշիթաշումներն էլ եմ իմանում։ Հա, բայց հիմա ոչ վեղճար կա, ոչ կով կա, կեն մարդիկ խոզում պահում։ Իրենց ընտանիքում գյուղից դուրս գալու մասին չեն մտածում։ Ինքն իր կնոջ զավակների ու թոռների հետ ընտրել է հայրենիքում ապրելու ճանապարհը։ Հակառակ դժվարություններին իրենց համար նախընտրել են վտանգներով պատված հայրենիքում ապրելն է, քան շքեղ քաղաքներում։
ես կողմ եմ նրան, լավ ունենա ստեղ մնանք, քան թե քնենք հորիշտեղ պապրաշայինից ստանենք, դա ավելի վատ միջակա, քան թե հենք խոխանյուրոն եմ քնամ։ Գարնան գալուն պես բանջարանոցում աշխատանքն է սկսում 76-ամյա Գրիշա Պապիկն ու շարունակում Արցախի շուրջ ստեղծված իրավիճակի մասին մտորելը։ Վստահ է, միասնական ու համախմբված լինելու դեպքում բոլոր փորձությունները հաղթահարելի են լինելու։ Առաջ դիմպեն էլ լսել ես երկ, երբ որ մեզ հավեր կոտորում էին, ոչ մի ազգ մեզ օգնության չի հասնում, բայց այսօրվա վիճակում մեր ազգն էլ չի մեզ օգնության հասնում։ Որն է նրանց օգնության հասածը։ Հա մի քիչ բանջարեղեն ռուսների միջոցով բերումն է դա։ Չէ, մեզ այդպիսի օգնություն են պետք, մեզ միասնությունը հարկավոր, մնացածը լող յոլա քինելանա։ Իսկենդերունի երկաթուղային կայարանում շարված վագոնները բնավել դատարկ չեն։ Փետրվարի երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած քաղաքի հարյուրավոր բնակիչներ այժմ ապրում են այս նեղ վագոններում։ Նրանց թվում է Սևիլույ Գուրը։ Տուն չունենք, հողին է հավասարվել, երեխաների հետ այստեղ ենք պատսպարվել և այստեղ ենք ապրում։ Մեզ սնունդ են բերում, մարդիկ այստեղ քաղցած չեն մնում, բայց այստեղ քնելը շատ խնդրահարույց է ու դժվար։ Ույգուրի թորնուհին հուսահատորեն ցանկանում է վերադառնալ նորմալ կյանքի։ Եթե մենք կարողանայինք այլտեղ գնալ, նա կարող էր դպրոց գնալ, բայց մենք չենք կարող, ուստի մնացինք այստեղ։ Նրանք, ովքեր գումար ունեն, փախել են, գնացել են այլ քաղաքներ, իսկ նրանց երեխաները դպրոց են գնում, բայց մենք չենք կարող դա անել, ուստի մենք մնում ենք այստեղ գնացքում։ 27 վագոններում մոտ 700 մարդ է ապրում, նրանցից 22-ը մահճակալներ ունեն, որոնք արագ վերցրել են առաջին ժամանողները։ Մնացած մեքենաները չունեն մահճակալներ, իսկ մարդիկ քնում են ուղիղ աթոռների վրա։ Այստեղ ապրող որոշ մարդիկ ունեն տներ, որոնք դեռ կանգուն են, բայց չափազանց վտանգավոր են ապրելու համար։ Մեր տունը մի փոքր վնասված է, եթե իշխանություններն ասեն, որ մենք կարող ենք մեր տանը ապրել, մենք այսօր կգնայինք, սպասում ենք։ Վագոնները ավելի տաք և չոր են, քան վրանը, բայց կյանքն այստեղ բարդ է և մարդաշատ, անձնական տարածքի բացակայությամբ։ Երկրաշարժի հետևանքով ավերված կամ վնասված 100 հազարավոր տներով պարզ չէ, թե երբ անօթևան փրկվածները կկարողանան մշտական կացարաններ տեղափոխել։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչություն օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Watch24am Telegram-յան ալիքի և Watch24am News Instagram-յան էջի միջոցով իրականացվում է բրենդային թանկարժեք ժամացույցների առուվաճարկի գործունեություն։ Նշված էջերի հետազոտման արդյունքում պարզվել է, որ բրենդային թանկարժեք ժամացույցների առուվաճարկի գործունեությունը կազմակերպվում է տևական ժամանակ։ Գովազդվում են շուրջ 188 հատ ընդհանուր 5,433,986 դոլար շուկական արժեքով տարբեր տեսակի հիմնականում Rolex, Adamars Piguet, Patek Philippe թանկարժեք ժամացույցներ։ Իդեպ վաճարկի ենթակա բրենդային ժամացույցները գովազդվում էին հանրությանը հայտնի տարբեր անձանց կողմից։ Monday, Tuesday, Wednesday. Միաժամանակ տեղեկություններ էին ստացվել, որ բրենդային թանկարժեք ժամացույցների առուվաճարկի գործունեությունն իրականացնում է Երևանի բնակիչ ՀԿ-ն։ Ենթադրել հարկային իրավախախտումները բացահայտելու նպատակով մշակված և իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում պարզվել է, որ Երևան քաղաքի բնակիչը հաշվառված լինելով որպես անհատ արկատեր, երբևէ չի իրականացրել ապրանքների ներմուծումներ, ձեռքբերումներ և միայն առանց հետագա օտարման 2020 թվականի փետրվարի 18-ին դուրս է գրել բրենդային ժամացույցի տեղափոխման փաստաթուղթ, իսկ 2020 թվականի օգոստոսի 31-ից դադարեցրել է գործունեությունը։ Ստացված տվյալները իրացնելու նպատակով հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակցի կողմից հսկիչ գնում օպերատիվ հետախուզական միջոցառման շրջանակում գնում կատարելու նպատակով ընտրվել է վաճառվող Rolex տեսակի ժամացույցներից մեկը, որի համար վերջինս կանխիկ պահանջել է 45,500 ԱՄՆ դոլար։ Ձեռքբերված պայմանավորվածության համաձայն կանխիկ եղանակով քաղաքացուն վճարվել է 45,500 դոլարին համարժեք գումար, որի դիմաց վերջինս վաճառել է տվյալ ժամացույցը իր գործարանային տուփով։ Հսկիչ գնում օպերատիվ հետախուզական միջոցառում իրականացնելուց անմիջապես հետո առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու նպատակով հարկման օբյեկտը թաքցնելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով քաղաքացին ձերբակալվել և բերվել է Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչություն։ Վերջինիս անձնական խուզարկության ժամանակ հայտնաբերվել է 20,053 դոլար, 330 դիրհամ, 50 եվրո և բրեքը տեսակի բրենդային ժամացույց։
Ապրիլի 13-ին ոստիկանության Կումայրիի բաժնում բնակարանային գողության վերաբերյալ տեղեկություններ ստացվեց։ Մտել էին Գյումրու Չարենցի փողոցի շենքերից մեկի բնակարան ու հեռախոս գողացել։ Բաժնի քրեական հետախույզների օպերատիվ աշխատանքի շնորհիվ հանցագործությունը արագ բացահայտվեց։ Իրավապահները նույն օրը հայուհու հրապարակում հայտնաբերեցին ու ձերբակալեցին Գյումրի քաղաքի 21-ամյա մի բնակչուհու։ Բաժնում նրա խուզարկությամբ հայտնաբերվեց հեռախոսը։ Նա ներկայացել է տարածքային քնչական վարչություն, որտեղ էլ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հանգամանքները քննության պարզվում են։ Ապրիլի 5-ին ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրիի բաժնում հաղորդում տվեց գյումրեցի Միկին։ Նա հայտնեց, որ Շիրակացու փողոցում կորցրել է բանկային քարտը, որից կանխիկացրել են 160 000 դրամ։ Շիրակի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ և բաժնի քրեական հետախույզներն անցան գործի։ Օրեր տևած բազմաբնույթ միջոցառումների արդյունքում ի վերջո պարզվեց, որ կնոջ քարտից գումարը կանխիկացրել է Սարագյուղի բնակիչ 29-ամյա մի երիտասարդ։ Ապրիլի 10-ին նա հրավիրվեց ոստիկանության բաժին և խոստովանեց, որ քարտը գտել ու գումարը կանխիկացրել է ինքը։ Ընդ որում կանխիկացրել է շատ հեշտ, քանի որ կինը թղթի վրա գրված կոդն անհեռատեսորեն կցել էր քարտին։ Բազմիցս զգուշացրել են, քարտի հետ չպահել գաղտնանիշը, և այս դեպքն էլ հերթական համոզիչ փաստարկն է, թե ինչու պետք է այդպես չվարվել։ Կումայրիի ոստիկանները ձեռնարկում են միջոցառումներ կնոջ քարտը հայտնաբերելու և գողոնը տուժածին վերադարձնելու ուղղությամբ։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Թմրամոլության և թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի արդյունավետությունը բարձրացնելու նպատակով ոստիկանության տարածքային մի քանի ստորաբաժանում իրականացնում է պարբերական ուժեղացված ծառայություններ։ Ոստիկանության Արմավիրի բաժնի պարեկապահակետային դասակի ծառայողները ստացված հերթական տվյալներն իրացրին ապրիլի 5-ին։ Արմավիր քաղաքում նրանք ձերբակալեցին և մեքենայով հանդերձ բաժին տեղափոխեցին Կոտայքի մարզի բուժական գյուղի բնակիչ 2 երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ 25-ամյա բուժականցու մոտ հայտնաբերվեցին կանեփանման զանգվածով փաթեթ և մոխրացած հետքերով կաթուցիչ։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք, իսկ երիտասարդը ներկայացվել է Արմավիրի մարզային քնչական վարչություն։ Հետագա միջոցառումներին միացան նաև Արմավիրի բաժնի քրեական հետախույզներն ու համայնքային ոստիկանները։ Համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նրանք պարզեցին, որ բուժականցի երիտասարդը օրեր առաջ թմրանյութը 10,000 դրամով ձեռք է բերել Նալբանդյան գյուղի բնակիչ 34-ամյա մի կնոջից։ Նույն օրը ուշ երեկոյան Նալբանդյանցի կինը ձերբակալվեց, տեղափոխվեց բաժին, որտեղ էլ խոստովանեց, որ բացի այդ, այս տարի ինքը ևս 3 անգամ բուժականցուն թմրանյութ է իրացրել։ Նալբանդյանի բնակչուհին նույնպես ներկայացվել է նախաքննական մարմին, սակայն ոստիկանների միջոցառումները սրանով չավարտվեցին։ Հետագա միջոցառումներով ձեռք բերվեցին հիմնավոր տվյալներ, որ Նալբանդյանցի կինն էլ իր հերթին թմրանյութը ձեռք է բերել իր համագյուղացի ամուսիններից։ Դատարանի որոշմամբ ապրիլի 7-ին խուզարկություն կատարվեց 39 և 32 տարեկան ամուսինների փաստացի բնակության վայրում ու գիծ շինությունում։ Հայտնաբերվեցին կանեփանման զանգված ու կանեփի սերմ։ Խուզարկության ընթացքում ամուսինը նաև ինքնակամ ներկայացրեց ապօրինի հրացան փամփուշտներով։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, նշանակվել են փորձաքննություններ։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 5-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից ոստիկանության Քանաքեռ Զեյթունի բաժին հաղորդում էր ստացվել, որ Գոգլի փողոցի շենքերից մեկից հրազենային վնասվածքով բուժօգնության է տեղափոխվել 32-ամյա Միկին։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ ժամը 9:35-ին Նորաշխարյան փողոցի շենքերից մեկի մոտ Mitsubishi մեքենայի սրահում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ կնոջը օտաճնշիչ ատրճանակից կրակել, ապա ատրճանակի բռնակով հարվածներ է հասցրել 34-ամյա ամուսինը, ինչից հետո մեքենայով դիմել էր փախուստի։ Ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության Մարտունու բաժնի և Գեղարքունիքի մարզի պարեկային ծառայության ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ 34-ամյա տղամարդը Լիճ գյուղում հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Մարտունու բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է բյուրեղանման սպիտակ զանգված։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, փաստի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ապրիլի 10-ին ժամը 23:40-ի սահմաններում Արագածոտնի մարզի պարեկները Երևան-Գյումրի ճանապարհին ծառայություն իրականացնելիս Ագարակ գյուղի սկզբնամասում կանգնեցրել են Opel Magnishimi մեքենա։ Վարորդը չի ունեցել տեղզնման, պարտադիր ապահովագրման փաստաթղթեր
և մեքենան գտնվել է հետախուզման մեջ։ Ավելին, մայրաքաղաքի բնակիչ 46-ամյա տղամարդը գտնվել է ոչ ստապ վիճակում և չի ունեցել մեքենան վարելու համապատասխան փաստաթղթեր։ Էլ ավելին, վարչական արձանագրություն չկազմելու համար վարորդը, որպես կաշառք պարեկային ծառայության աշխատակցին, փորձել է տալ 5000 դրամ։ Նա ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության աշտարակի բաժին։ Դեպքի արդիվ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ 46-ամյա տղամարդը տեղափոխվել է բաժնի ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։